Գիտեք, դա իրենց նախաձեռնությունը չէ, ընդհանուր ծրագրի մաս է կազմում։ Եթե հետևած լինեք գունավոր հեղափոխությունների սցենարներին, դուք կտեսնեք, որ տվյալ խմբի, կոչենք ազգ, հա, պետություն, հենասյունային կառույցների հանդեպ, հատկապես եթե դրանք կրոնական բովանդակություն ունեն, մեծ արշավ է սկսվում, եւ դրա նպատակը դիմադրողականության առանցքային հենասյուները ոչնչացնելն է։ Մեր պարագայում հայ առաքելական եկեղեցին մեր ինքնության մասն է եւ այդ հազարամյակների ընթացքում անբաժան առաջատարն է եղել մեր ազգային դիմադրողականության ձևավորման եւ դրա անխաթար առաջմղման եւ փաստացիորեն նաեւ մենք դա տեսնում ենք այդ թվում նաեւ Սփյուռքում չձուլման քաղաքականության, հա, որպեսզի այդ ազգային ինքնությունը մշակութային, քաղաքակրթական եւ այդ թվում նաեւ որպես առաջի քրիստոնյա պետություն հենասյունային ամրությունը պահպանելու, ժառանգներին փոխանցելու, մեր պատմական հիշողությունը մեր սերունդներին փոխանցելու, իմաստությունը հազարամյակների դա հաջորդներին, հաջորդ եկող սերունդներին փոխանցելու եւ այդ ամբողջի մեջ այդ ամբողջական դիմադրողականության ապահովման ամենակարևոր գործոններից մեկն է եղել, հատկապես այն շրջանում, երբ որ մենք պետականություն չենք ունեցել։ Բնականաբար այս իշխանությունները, որ սպասարկում են արևմտյան հեռահար նպատակներով ձևավորված թուրք-ադրբեջանական ծրագիրը, նրանց համար հենասյուն առանցքային կառույց, որը կարող է խաթարել իրենց ծրագրերի իրականացմանը, որպես հակառակորդ թշնամի է ընկալվում, եւ մենք դա տեսանք դեռևս 18 թվականին, երբ նրանք փորձեցին այսպես կոչված Նոր Հայաստան, Նոր Հայրապետ շարժման միջոցով եկեղեցում իրենց մարդուն բերելու եւ մարդու, որը կամակատարի դեր կկատարի եւ իրենց ցանկություններով կառաջնորդվի։ Սակայն եկեղեցին նման ճղճիմ մտածելակերպով մարդկանց հազարամյակների ընթացքում շատ է տեսել, շատ պատուհասների միջով է անցել եւ այդ կուտակած իմաստությունը բնականաբար նրան թույլ է տալու նախ թույլ է տալիս նախ ճիշտ գնահատելու սպառնալիքը եւ համապատասխան քայլեր ձեռնարկելու։ Այսինքն մենք հասկանանք, որ սա ոչ թե ինչ որ մեկ անձի տվյալ պահի քմահաճույք է, որը փորձ է արվում այդպես ներկայացվել, դրա հանրային տրամադրությունների մեջ ինչ որ նման տպավորություն ստեղծել եւ ոչ էլ անձնավորված խնդիրներով մոտեցումներ է, այլ ունի հստակ նպատակ ազգի ինքնության ոչնչացման ուղղված եւ նրա դիմադրողականության ջախջախմանը ուղղված։ Եվ սա է ամբողջ այս, եթե ամփոփենք, գործողությունների ծրագրի նպատակը սա է։ Բառամթերքը, հա, որով դա արվում է, չգիտեմ, երբևէ տեսած, լսած կայիք նման բան, որ ղեկավարը իր հանրային տիրույթում։ Գիտեք, նախ երևի չգիտեմ, շատերը չգիտեն, որ հայոց լեզուն ինքը հայհոյանք չի ունեցել։ Դա փոխառված բառեր են, եւ դա պատահական չէ, որովհետեւ մեր քաղաքակրթական մշակութային համակարգի մեջ մարդուն անպատվելը դա համարվել է ամենավերջին քայլերից մեկը։ Նման խմբակի կողմից նման բառամթերքի օգտագործումը դա բնական է, որովհետեւ դա իրենց էությունն է, չդաստիարակվածության դրսևորումը։ Իրենք սկզբի շրջանում կարող էին ինչ-որ թատերական բեմականացման միջոցով քող վրաները առած փորձում էին այսպես առաջատար ժողովրդավար արևմտյան արժեքներով առաջնորդվող ինչ-որ անձանց կերպարներ ընդունել, բայց ինչպես ասում են, մախաթը պարկի մեջ չես պահի։ Ժամանակի ընթացքում դա իր բնական դրսևորումը տալիս է, եւ սա լավ է, որովհետեւ ժողովուրդը տեսնում է, թե իրականում ում է հավատացել, իր ազնիվ մղումներից դրդված ում է բերել եւ ձայն տվել ու նստացրել իր գլխին, որը փաստացիորեն բացի նրանից, որ ինչը շատ ավելի կարևոր է, որ ազգի պետության համար աղետաբեր է, բայց նաև իր էության մեջ ոչնչություն է։ Տիկին Աղաջանյան, տեսեք, այս եկեղեցու հետ արշավին զուգահեռ մենք տեսնում ենք, որ նաև իշխանությունը հեղաշրջման պլաններ է հրապարակ նետում, հիմա խուզարկություններ են օրինակ իրականացում, սրանք ինչի՞ Գիտեք, իրենք նաև այդ, սենց ասեմ, գունավոր հեղափոխությունների այդ սցենարի անբաժան մասն է նաև նահատակ ներկայացնելը, հա, մենք կարծեմ ինչ-որ ժամանակ առաջ էլ այսպես լսեցինք ինչ-որ անհայտ մահափորձի մասին, որը չգիտես ինչպես հանկարծ հայտնաբերվեց, հա, դեռ մինչև օրս չեն կարողանում ապացուցել դրա էությունը։ Սա ընդամենը սեփական անձը ինչ որ միտեղ զոհի կերպարի մեջ ներկայացնելու փորձ է, որը բնականաբար չի հաջողվի, որովհետև ժողովուրդը արդեն իր գրեթե ամբողջության մեջ հասկացել է այս անձանց ոչ միայն էությունը, այլև նաև նրանց գործողությունների հիմնական նպատակը և նրանց այն տողատակի տրամաբանությունը։ Չի աշխատելու, որովհետև մեր ժողովուրդը անգամ 16 թվականի Սասնա ծռերի այդ գործողությունները ցույց տվեցին, որ ինքը իր ներքին դաշտում ուժային միջոցներով հարցեր լուծելու կողմնակից չէ և միշտ խաղաղ պայքարի օգտին է հանդես գալիս, և դա ևս ապացուցում է մեր հազարամյակներով հին քաղաքակրթություն, մշակույթ կրող գենետիկ մակարդակում խաղաղ, բարեկեցիկ, բարի տրամադրվածության հանգամանքը, որը ևս այս իշխանությունը փորձում է ինչ-որ խեղել ձևել, ինչ-որ անհասկանալի ձևերով ներկայացնել։ Եվ պատահական չէ, որ մեր ժողովուրդը այդ իր անցած հազարամյակների ընթացքում ինքը երբեք պատերազմ չի սկսել։ Ստիպված է եղել արձագանքել և արժանի հարված է տվել, բայց երբեք ինքը նախահարձակ չի եղել և ուժային միջոցներով հարցեր լուծելու կողմնակից չի եղել, որովհետև դրա լուծման շատ ավելի քաղաքակիրթ և ավելի հիմնարար ձևեր կան։ Շնորհակալություն։